Հիալի մերտեր Հիսուս Քրիստոսն ամեն։ Հարկաստոն իր ողորմության համար, իր սքանչելի ողորմության համար, որ մեզ դարձյալ հավաքելա միատեղ, և ինչպես մեր Լևոն եղբայրն էլ ասեց, շատ այսպես հոգսեր, աշխարային զբաղումներ մենք թողել ենք և եկել ենք դեպի Տերը։ Եվ շատ ժամանակ մենք որ գալիս ենք դեպի Տերը, այս հարցը մենք պիտի ուղենք ինքներս մեզ, որ հավաքվում ենք, գալիս ենք հավաքույթին, գալիս ենք Աստծո ներկայության մեջ, հատկապես ինչի համար եմ գալիս։ Երբեմն պիտի այս հարցը մեզ տանք, որովհետև երբեմն լինում է, որ գալիս ենք, ոնց գալիս ենք, տենց էլ գնում ենք, ոնց ապրում ենք, տենց էլ ապրում ենք, և չկա փոփոխություն մեր կյանքերի մեջ։ Սրա պատճառը այս ու այնտեղ պիտի չգտնենք, կամ մտածենք այսինչ եղբոր, կամ այսինչ խրոջ, սրա պատճառը պիտի գտնենք մեր մեջ, ինչու չկա փոփոխություն, յուրաքանչյուրս մեր մեջ, ինչն է պատճառը, որ ես չեմ փոփոխվում, ինչն է պատճառը, որ ես չեմ կարողանում ապրել այնպես, ինչպես Աստված է ուզում, և այս հարցերը ինքներս մեզ պիտի ուղենք մեր առանձնության մեջ, ինչի համար եմ գալիս։ Եվ գալիս ենք մենք սիրելիներ Աստծո ներկայության մեջ, այլ սրտիդ մեջ ասա բարձր չէ, Աստծո ներկայության մեջ եմ ես եկել, ես եկել եմ Աստծուն փառաբանելու, ես եկել եմ Աստծո խոսքը լսելու, ես եկել եմ Աստծո ձայնը լսելու, ես եկել եմ Աստծո խրատը և հանդիմանությունը ընդունելու, ես եկել եմ որպեսի թույլ տամ, որ Աստծո խոսքը իմ ներսում ներգործի, Աստծո խոսքը իմ ներսում ներգործի։ Եթե մենք չթողնենք, որպեսի այն ինչ լսում ենք մեր մեջ ներգործի, մենք փուչ քրիստոնյաներ կլինենք, պարզապես մենակ անունով, պարզապես այս մոմը լիներ ու չվարվեր, այդպիսի մի վիճակի քրիստոնյա կլինենք, անվանական քրիստոնյա, բայց Թող Տերը այսօր մեզ օրհնի, ողորմություն անի, և մեզ, որ հավաքել է, և շատերը, որ չեն կարողացել գալ, Թող Սուրբ Հոգին նրանց էլ այցելի իրենց գտնվելիք տեղերում, և հասկացնի այն, ինչ որ Աստված է ուզում, որ մենք հասկանանք, և մենք էլ լսող սիրտ, լսող ականջ ունենանք, հասկանանք այն, ինչ որ Աստված է ուզում, որ մենք հասկանանք։ Ես ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ, սիրելիներ, տխուր եմ, որ ոմանց չեմ տեսնում, և աղոթում եմ, որ հարգելի պատճառով իրանք բացակայած լինեն, ոչ թե աշխարհասիրության կամ այլ բաների։ Ես երբեմն այսպես, որ մտովի հիշում եմ, մի մասիդ հիշում եմ, մի մասիդ հետ մտերիմ եմ այսպես շատ մոտիկ, մի մասիդ չեմ ճանաչում մոտիկից, մի մասին մտա ձեռքով բարևեցի, մի մասին ձեռքով չբարևեցի, բայց սա չի էականը, մենք Աստծո ներկայության մեջ ենք գալիս, սիրելիներ, մենք կձգտենք, որ իրար ճանաչենք, իրար համար աղոթ կանենք, և վաղը դուք գիտեք, սքանչելի մի տոն է հիշատակում մեր հայոց առաքելական եկեղեցին, համբարձման տոնը, վաղը հինգշաբթի է, և համբարձման տոնը շատ մեծ խորհուրդ ունի իր մեջ, բայց Աստված մեզ այս տոները չի տվել որպեսի զուտ, որպես խորհուրդ, որպես տոն մենք կատարենք ու վերջ, այս տոները մեզ մղում են, որպեսի տեսնենք էականը մեր կյանքի մեջ, այդ տոնի օգուտը, օգտակարությունը իմ կյանքում, ինչ է տալիս ինձ տիրոջ համբարձումը։ Նախքան համբարձման այս բուն նյութին անցնելը, սիրելիներ, կուզեմ կարդանք գործկառաքելոցից այն պահը, երբ Տերը վերցրեց աշակերտներին, գնաց Բեթանիա, և այնտեղ Ձիթենյաց լեռան վրայից բարձրացավ երկինք, այսինքն հայր Աստծո մոտ բարձրացավ, համբարձվեց, հանուն Հոր և Օրդվո և Օգուին Սրբո ամեն, և երբ նրանք միասին հավաքվել էին, հարցրեցին նրան ասելով, աշակերտները հարցնում են Հիսուսին, ասում են, Տեր, առաջին գլխից եմ կարդում գործ կառաքելոցի, Տեր, դու այս անգամ պիտի վերականգնես Իսրայելի թագավորությունը։ Մի քիչ հետո կարդանք, թե ինչ պատասխանեց Տերը, բայց որպեսի համբարձումը ավելի լավ հասկանանք,
մենք հասկանանք մտովի հետ գնանք եւ տեսնենք Տիրոջ հարությունը, Տիրոջ հարությունից հետո 40 օրեր ինքը երկրի վրա էր եւ այցելություններ էր անում զուտ աշակերտներին։ Այդպես մարդիկ ոմանք հավատում են, ոմանք չէին հավատում, որ Տերը հարություն է առել, ոմանք ուրիշ-ուրիշ բաներ էին ասում, որ իբր մարմինը գողացել տարել են, բայց Հիսուս Քրիստոս 40 օրեր հայտնվում էր աշակերտներին եւ նրանց խոսում էր իր թագավորության մասին, նրանց պատգամներ էր տալիս, նրանց խոստումներ էր տալիս, իսկ նախքան համբարձվելը, նախքան հարություն առնելը, խաչելությունից առաջ շատ կարևոր հարցադրումներ էր արել ինքը, ասում էր, ինչ եք մտածում, ես պիտի գնամ, եւ աշակերտները վատ էին զգում այդ մտքից։ Ուր պիտի գնաս, ոմենք ինչ պիտի լինենք, այսպես էր աշակերտների մտածումը։ Հիսուս ասում էր, լավ է, որ ես գնամ, այսինքն որ որտեղից եկել եմ, նորից գնամ այնտեղ։ Ինքը եկել էր որտեղից, երկնքից, իջել էր, մարդ էր դարձել, իմ ասում է, ես պիտի գնամ այնտեղ, մարդու որդին պիտի գնա։ Լավ է, որ ես գնամ, ինչի համար է լավ, ասում է, լավ է, որ գնամ, որովհետև ձեզ կքաշեմ, կձգեմ դեպի ինձ։ Լավ է, որ ես գնամ, որովհետև երբ որ գնամ ձեզ համար, այնտեղ բնակարաններ պիտի պատրաստեմ։ Լավ է, որ գնամ, որովհետև երբ որ գնամ, կուղարկեմ մեկին, Սուրբ Երրորդության երրորդ անձը, Սուրբ Հոգուն, ով կգա եւ ձեզ հետ կբնակվի հավիտյան։ Ինքը չէր կարող մարմնով բնակվել հավիտյան երկրագնդի վրա։ 33 տարիներ ու կես մեր Տեր Հիսուս Քրիստոսը մարմնով ապրեց երկրի վրա, չարչարվեց, ծառայեց, խաչվեց, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ եւ փառքով համբարձվեց հոր մոտ։ Բայց ուղարկելու էր Սուրբ Հոգին, որ պիտի գար եւ մնար հավիտյանս նրանց հետ, նրանց մեջ, ովքեր պիտի հավատային եւ ընդունեին Հիսուս Քրիստոսին։ Լավ էր, որ ես գնամ։ Աշակերտների համար տրտմություն էր։ Աշակերտները շատ ժամանակ չէին հասկանում այդ խոսքերի բուն, էությունը։ Շատ ժամանակ նրանց միտքը փակված էր։ Այսօր էլ երբեմն մեր միտքը փակված է լինում։ Ես աղոթք եի անում, երբ որ Լևոն եղբայրը խրատական իր խոսքն էր ասում մեզ, եւ ասում է, Տեր, բացիր մեր հոգու մտքի աչքերը, ականջները, որպեսզի մենք սրտով ընկալենք այս խրատը, որ չէ հիասթափվենք, որ չմտածենք այլ բաներ, այլ սիրով ընդունենք խրատը, որովհետեւ որ կխոնարհվի Տիրոջ ասասների առջև, որը կասվի իր զավակների միջոցով, եղբայր լինի, քույր լինի, կբարձրանա նրա անձը։ Եվ շատ ժամանակ աշակերտները չէին հասկանում Տիրոջ ասասները, սիրելիներ։ Մենք էլ շատ ժամանակ պիտի աղոթք անենք, Տեր, բացիր իմ հոգու աչքերը, որպեսզի օրենքի հրաշքները տեսնեմ։ Եվ Հիսուս Քրիստոս այդ 40 օրերի ընթացքում, եթե հիշում եք, հայտնվում էր եւ նաեւ բացում էր նրանց մտածելակերպը Սուրբ Գրքի հանդեպ, իր խոսքերի հանդեպ, թե Էմմաուսի ճամփորդներին, այդ աշակերտներին իր, թե աշակերտներին, առաքյալներին իր, բացահայտում էր խոսքը եւ ասում է, բացվեցին նրանց մտքերը, որպեսզի հասկանան խոսքը։ Ուրեմն մինչ այդ արգելքներ էր լինում իրենց մտածողության մեջ։ Եվ Հիսուս Քրիստոս այցելեց նրանց այդ 40 օրերի ընթացքում, մինչև համբարձվելը, որպեսի նրանց հաստատի խոսքերի մեջ, պատգամի մեջ, որպեսի խոստումի մեջ նրանք հաստատվեն Աստծո խոստացած բաների մեջ, որպեսի նրանք հաստատվեն սիրո մեջ, էլ ինչի մեջ, հավատքի մեջ և հույսի մեջ։ Պետրոս, սիրում ես ինձ, Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Այդ 40 օրերի վերջում Հիսուսը հարցնում էր, ամրապնդում էր նրանց սերը իր վրա, դե եթե ինձ սիրում ես, այսինչ բաներ արա, նույնը ասում եմ ես, ինձ սիրում ես, հա, սիրում եմ, Տեր, բայց մի քիչ խիստ է քո խոսքերը, սա նշանակում է, դեռևս լավ չեմ սիրում Հիսուսին։ Հիսուսին սիրող մարդը պետք է ընդունի Հիսուսից, Հիսուսից եկած խոսքերը։ Հիշում եք, ասում է, ավելի լավ է ինձ արդարի ապտակը, քան ամբարիշտի յուղը, գլուխս ոլորտի, թող հեռու մնա ամբարիշտի յուղը ինձանից, թող ինձ արդարը ապտակի, ինձ սքանչելի առակած գրքի խոսքերը։ Պետրոս, կներեք, Թովմասին ասում է, Թովմաս, դու տեսար ինձ եւ հավատացիր, շոշափեցիր, թե չգիտենք շոշափես թե չշոշափես, բայց ասեց, դու իմ Տերը եւ Աստվածն ես։ Երանի նրանց, ովքեր չտեսած կհավատան։ Հիսուսը նաև հավատքի մեջ, հարության հավատքի մեջ հաստատեց նրանց, սիրելիներ։
Եվ այս բաները մարամաս բաներ է թվում, բայց սրանք այսօր 21-րդ դարում մեզ համար էլ շատ օգտակար են սիրելիներ։ Որովհետև մենք տոները տոնում ենք, զատիկը նշում ենք, մեր մտածողությունը մի քիչ նյութականի հետ է կապվում, ձվերի հետ, չգիտես ինչերի հետ, մի քիչ ծաղկազարդն ենք տոնում, մի քիչ ճյուղերի հետ, ծաղիկների հետ, բաների հետ, բայց բուն էությունը ինչ է Աստված դնում այդ ամենի մեջ, որ մենք որպես քրիստոնյա ապրենք, շատ քիչ ենք նայում և մակերեսորեն ենք նայում հաճախ։ Թող Տերը մեզ օգնի այս օրերին, նամանավանդ որ սկսում է սուրբ համբարձումը և գիտենք, որ Տերը գնաց երկինք, լավ էր, որ ինքը գնաց, ինչի համար նաև, որովհետև ինքը երկինք բարձրացավ մեր մեծ քահանայապետը, որ եկավ երկրի վրա և կատարեց ամենամեծագույն պատարագը տիեզերքի, ինքը իր անձը դրեց և զոհեց, պատարակ արեց, և ինքը իր արյան բացեց ճանապարհը երկինք տանող սիրելիներ, իր արյան բացեց ճանապարհը, որը փակ էր, որը օրենքով էր, որը դժվար էր, անանցանելի էր, և Իսուս Քրիստոս եկավ, իջավ, խոնարվեց, մենք մի քիչ հետո կկարդանք, թե համբարձումը հասկանալու համար շատ կարևոր մի բան մենք պիտի կարողանանք այս համբարձման տոնին և ընդհանրապես մեր կյանքի օրերում սովորել։ Ինքը բացեց ճանապարհը երկինք տանող և բարձացավ երկինք։ Հիմա մենք երկնքում ունենք ոչ միայն մեր Տերը, մեր Փրկիչը, մեր Բարի Հովիվը, այլև նաև մեր մեծ քահանայապետը, որ ինչ է անում, բարեխոսում է մեզ համար, քահանայապետի պաշտոնը դա է, սուրբ արյունով բարեխոսում է մեզ համար Հայր Աստծո առջև, ում մոտ գնանք սիրելիներ, երբ որ մեղք ենք գործում, մեր Տեր Իսուս Քրիստոսի մոտ, Հովհանես Առաքյալը գրում է, ասում է, ես ձեզ ասում եմ մեղք չգործեք, բայց մարդ եք, եթե հանկարծ ընկնեք մեղքի մեջ, միակ բարեխոսը Հիսուս Քրիստոսն է, ոչ միայն մեր, այլև ամբողջ աշխարհի մեղքերի քավության համար պատարագ եղած Հիսուս Քրիստոսը, որ իր անձը դրեց, իր կյանքը դրեց, իր սուրբ արյունը դրեց, և ինքը բարձրացավ երկինք, նստեց հորաչ կողմը և բարեխոս է մեզ համար, և ասում է, մենք երկինք գնացած այնպիսի մի մեծ քահանայապետ ունենք, որ անցել է բոլոր դժվարությունների միջով, բոլոր փորձությունների միջով, որպեսի նրանք, ովքեր անցնում են նույն բաների միջով, նրանց օգտակար լինի, կարեկից լինի, օգնական լինի։ Ուրեմն, երբ որ մենք անցնենք որպես քրիստոնյա դժվարությունների միջով, նեղությունների, չարչարանքների, որ բոլորս էլ ունենալու ենք կամ ունենք նմանատիպ բաներ, փորձություններ, տարբեր տեսակ բաներ, մենք չհուսահատվենք, սիրելիներ, որովհետև մենք երկինք գնացած մեծ քահանայապետ ունենք, որը գիտի մեր յուրաքանչյուրիս կարիքը, որը գիտի յուրաքանչյուրիս տկարությունը, դժվարությունը, ամեն հարցերը գիտի և պատրաստ է օգնելու, երբ որ մենք մոտենում ենք իրեն։ Ահա թե ինչպիսի մեծ քահանապետ ունենք, որը երկիր գալով կատարեց իր առաքելությունը և բարձրացավ երկինք։ Եվ աշակերտների հետ արդեն այդ պիտի համբարձվի մեր Տեր Իսուս Քրիստոսը, և աշակերտները, տեսեք, դեռևս երկրավոր բաներ են մտածում, ասում են, Տեր, դու այս անգամ պիտի վերականգնես Իսրայելի թագավորությունը, հարություն առած Հիսուսին են հարցնում, երբեմն մենք էլ թողած կարևորը, թողած հավիտենականը, թողած հոգևորը, ավելի աշխարհային ենք մտածում, ավելի երկրավոր ենք մտածում, Հիսուսը չի կարևորում երբեք, անկարևոր չի համարում երբեք ազգ հասկացողությունը, հայրենիք հասկացողությունը, բայց սրանք մենք առաջնային բաների մեջ ենք վերում դնում, և Հիսուս Քրիստոս ասում է, ձեզ չի վերաբերվում ժամանակները, ասում է, դուք երբ որ զորություն ստանաք, երբ Սուրբ Հոգին ձեր վրա գա, դուք իմ վկաները պիտի լինեք Երուսաղեմում և ամբողջ Հրեաստանում, Սամարիայում և երկրի ամենահեռավոր ծայրերում։ Եվ երբ այս բաներն ասեց, միջ նրանք դիտում էին, համբարձվեց, և մի ամբ նրանց ասկեց նրանց աչքերից։ Եվ քանի դեռ ակնապիշ նայում էին դեպի երկինք, միջ նավեր էր գնում, հասպիտակ զգեստներով երկու մարդ կանգնեցին նրանց կողքին, ու ասեցին, ով գալիլեացին էդ մարդիկ, ինչու եք կանգնած դեպի երկինք նայում, այս նույն Հիսուսը, որ ձեզանից երկինք վերցվեց, պիտի գա նույն ձևով, ինչպես որ տեսնում եք,
նրան երկին գնալիս։ Այս դեպքը կատարվել է 2000 տարիներ առաջ, սիրելիներ։ Եվ մի օր, եւ այդ օրը բոլոր անկեղծ քրիստոնյաները փափագում են եւ սպասում են Քրիստոսի երկրորդ գալեստյանը։ Ինքը բարձրացել է, որ եւս մի անգամ գա, բայց այս անգամ ինքը կգա երկու նպատակով՝ իրենների համար եւ դատելու համար։ Տերը թող ողորմություն անի, երբ որ ինքը գա, մենք պատրաստ լինենք իրեն դիմավորելու։ Բայց որպեսզի մենք վաղվա տունը ավելի լավ հասկանանք եւ մեր տիրոջ համբարձումը մեր կյանքի համար օգտակար լինի, եկեք մի այլ տեսանկյունից այսօր մենք դիտենք համբարձման տոնը։ Ուզում եմ մի հարց ուղղել, ինչպես որ մեր Լևոն եղբայրը ասեց, շատ կարևոր բան ասեց, որովհետև երբեմն ես համակարգիչով եմ նայում եղբայրների քարոզները եւ տեսնում եմ երբեմն խոսում են, որ պետք է խոսել, չենք խոսում։ Պետք չէ խոսել, այնքան խոսում ենք։ Տերը թող մեզ ողորմություն անի եւ լեզվի զսպասություն տա։ Բայց եթե հարց է տրվում, մենք այդ հարցին կարող ենք պատասխանել որևէ մեկս, բայց խառնաշփոթի եւ շուկայի չվերածենք որևէ բան, սիրելիներ։ Ամեն ինչ կարգով եւ վայելչությամբ արվի։ Թող Տերը մեզ սրա մեջ օրհնի, որ ամեն բաները, մեր խոսքը, մեր պահվածքը, մեր այստեղ մեզ ամեն բաները կարգով եւ վայելչությամբ լինի։ Մինչև Հիսուսի երկիր իջնելը, ով էր ինքը եւ որտեղ էր գտնվում, հարց են լինում, սիրելիներ։ Աստված էր, այո, Աստված։ Եվ մենք իրեն ճանաչում ենք որպես ամբողջ եզերքը ստեղծող Աստված, արարիչ Աստված, որի սկզբանը էր, այո, եւ խոսքը, եւ խոսքը Աստծո մոտ էր, եւ խոսքը Աստված էր, նրանով եղավ ամեն բան, ինչ որ եղավ, երևելի եւ աներևույթ։ Այսինքն ինքը արարիչ Աստված է, հզոր, մեծ, սուրբ, ճշմարիտ, հավիտենական։ Եւ մի օր, սիրելիներ, 2000 տարիներ առաջ երկնքում տեղի ունենում մի երևույթ, ասեմ, մի իրադարձություն, ասեմ։ Պողոս առաքյալը գրում է. Ձեզանից, ասում է, յուրաքանչյուրը թող իր մեջ ունենա այն միտքը, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Հիմա մենք ավելի խորերն ենք գնալու։ Խնդրում եմ, արթուն լինենք եւ լսենք, թե խոսքը մեզ ինչ է ասում։ Նույն միտքը ունեցեք, այն միտքը, որ Հիսուսի մեջ էր։ Ուրեմն Աստված գիտի, որ մենք կարող ենք ունենալ այն մտածողությունը, որ Հիսուսը ունեցել է իր մեջ, որտեղ երկնքում։ Դեռևս երկնքում, սիրելիներ, Հիսուսը որոշում է երկիր գալ։ Դեռևս երկնքում, Հայր, ես գնում եմ, քո կամքդ կատարեմ, ինչպես որ գրքի մեջ գրված է։ Հայր, եւ ես որոշում եմ ինքս ինձ խոնարեցնել։ Ուրեմն որ միտքն է, որ մենք պիտի ունենանք, խոնարությունը մեր մտքի, մեր սրտի մեջ։ Էս չունեցող քրիստոնյան լավ քրիստոնյա չի, կարելի ասել, որ քրիստոնյա չի։ Խոնարության միտքը մենք այսօր որոշակի կքննենք, ոչ միայն միտքը ունենանք, այլև դրսևորումը, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսը ոչ միայն մտածեց երկնքում, ինքը Աստված լինելով հանդերձ, ոչ միայն մտածեց խոնարվել, ոչ միայն այդ մտածողությունը ունեցավ ինքը իր մեջ, այլև իրականացրեց, գործադրեց դա։ Ինչպես որ Աստված ասում է, մեր նմանությամբ եւ պատկերով մարդը ստեղծենք, մտածեցին եւ ստեղծեցին, նույնպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը որոշում է ինքը իր մեջ։ Տիեզերական օրենքներ կան, սիրելիներ, Աստուծո դրված։ Օրինակ բնության մեջ օրենքներ կան, չէ, տարբեր օրենքներ կա, ասում է, օրինակ, ինչ որ ցանես, այն էլ դու պիտի հնձես։ Մի օրենքի մասին այսօր պիտի մտածենք, նայում ենք համբարձման տոնի օրերին, երբ որ մենք խոնարհեցնենք մեր անձը, ինչ տեղի կունենա։ Աստված կբարձրացնի այն անձնավորությանը, ով որ խոնարհեցնում է իր անձը, եւ Աստված կցածրացնի այն անձնավորությանը, ով որ բարձրացնում է իր անձը։ Ուրեմն խոնարհեցնել, դրա արդյունքը կլինի բարձրացումը։ Իսկ եթե բարձրացնենք մեր անձը, մեր էգոիզմը, մեր, չգիտեմ, եսասիրություն ասեմ, անձնակենտրոնություն ասեմ, մեր անձը,
մենք պիտի ինգնենք, սովորենք ունենալ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մտածելակերպը։ Որն է դա։ Հիշում եք, Հիսուս Քրիստոս երկրի վրա ասեց. Ինձնից սովորեք, որ հեզեմ եւ սրտով խոնար։ Որ հեզեմ եւ սրտով խոնար։ Շատ կարեւոր մի բան է սա, որ մենք մեր կյանքի մեջ պիտի յուրացնենք եւ սովորենք։ Աստիճանաբար մենք դրա մեջ մտնենք, մենք դրա մեջ զարգանանք, մենք դրա մեջ աճենք աստիճանաբար։ Ինձնից սովորեք, որ հեզեմ եւ սրտով խոնար։ Ինչ էր նշանակում դա։ Պողոս առաքյալը մեկնաբանում է։ Նա ասում է, որ Աստված էր Հիսուս Քրիստոսը, Աստծո կերպարանք ուներ, Աստուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, գայթակղություն չհամարեց, այլ ինչ արեց, ինքը իրեն խոնարեցրեց, ինքը իրեն, ինքը ոչ մեկի ստիպողաբար, ոչ մեկի իրան չի խոնարեցրել, ինքը իրեն, իր մեջ, իր ներսում, ես պիտի խոնարվեմ, Հայր, ես պիտի գնամ, մարդկության, փրկության համար ես պիտի իջնեմ, եւ ասում է, ինքը իրեն խոնարեցրեց, ծառայի կերպարանք առավ, մարդկանց նման եղավ, եւ մարդու կերպարանքով լինելով ինքը իրեն խոնարեցրեց, մահվանը հնազանդեց, անգամ խաչի մահվանը։ Ահա թե այս խոնարությունը որն էր։ Հիմա մենք որպես քրիստոնյաներ ինչ հասկանանք այս խոսքերից։ Մենք մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած մարդիկ ենք։ Մեծագույնը ես ձեր մեջ, մեղքերի, հանցանքների մեջ մեռած մարդ եմ եղել։ Բայց փառք Քրիստոսին, որ իր ողորմության համեմատ շնոր արեց եւ ոտի կանգնեցրեց ինձ։ Ես հիմա չեմ ասում, թե 100%-անոց սրբության կամ կատարելության մեջ եմ։ Ոչ, ես ձգտում եմ դրան, ամեն օր եմ ձգտում։ Ինչպես մի անգամ մեր Լևոն եղբայրը հիշատակեց, որ մրցման մեջ հաղթողը պիտի ամեն օր պարապմունքներ անի։ Նույնը մենք քրիստոնյաներս ամեն օր մենք Քրիստոսի հետ պիտի միշտ իր հետ քայլենք, կընկնենք էլ, վերել կկենանք էլ, սիրելիներ, սա կլինի, եւ մենք կհասնենք մի աստիճանի, բայց միշտ հիշենք, մեզ Աստված, որ մեղքերի ու հանցանքների մեջ մեռած էինք, շատ կարևորագույն մի մեծ պաշտոն տվեց, անկախ մեր դիրքից, անկախ մեր սեռից, կանանց էլ, տղամարդկանց էլ, անկախ քու հարուստ ես, թե աղքատ ես, տարիքով ես, թե երիտասարդ ես, կրթության մակարդակ ունես կամ կրթություն չունես, Աստված մեզ մեծագույն պաշտոն տվեց, սիրելի եղբայրներ, քույրեր, որն է Աստծո որդի լինելու իշխանություն։ Այստեղ նստածներս, մենք մեզ համարում ենք Աստծո որդիներ։ Փառք Աստծո, սա համոզումը մենք պիտի անպայման ունենանք մեր մեջ, որովհետև դա ոնց է մեզ տրվում։ Հիսուս Քրիստոս ասում է, ով որ հավատա իմ անունին, ես նրան իմ որդին լինելու իշխանություն եմ տալիս։ Մենք Աստծո որդիներ ենք, սիրելիներ, հզոր պաշտոն երկրի վրա, մենք հորը մոտենալու արտոնություն ունենք, պատկերացնում եք դա ինչ բան է։ Այսօր բոլոր կրոններն են աղոթքանում, բայց Աստված, տիեզերքը ստեղծող Աստված, ում աղոթքն է լսում, իր զավակների, որոնք գիշեր ու ցերեկ աղաղակում են իրեն, որոնց հնարավորություն է տվել, թույլ տվություն է արել, որպեսի մոտենան իրան։ Հիսուս Քրիստոս ասում է, արտոնություն տվեց, որ մենք հորը մոտենանք, փառք Աստծո սրա համար, որ մեզ իշխանություն է տվել, որ մեզ իր զավակն է դարձրել։ Հովհանես առաքյալը ասում է, տեսեք, սիրելիներ, Աստծո սերը մեր վրա, ով էինք մենք, բայց Աստված մեզ քթավ, գրկեց, դարձրեց իր զավակը, մենք հիմա Աստծո որդիներ ենք, հետո չգիտեմ ինչ ենք լինելու, բայց երբ որ ինքը գա, իր նման ենք լինելու, բայց սրա համար պետք է, որպեսի մենք մաքրվենք մեղքից, սրբվենք, հետևենք Տիրոջը, ամեն օր կընկնենք էլ, վերև կկենանք, սխալներ էլ կունենանք, բայց սխալի մեջ չմնանք, միշտ աշխատենք դուրս պրծնենք այդ սխալներից Տիրոջ ողորմությանը, Տիրոջ շնորին ապավինելով, զորանանք եւ հետևենք իրեն, սիրելի եղբայրներ, քույրեր, եւ խոնարհություն սովորենք։ Հիսուս Քրիստոս Աստված պատիշնում մարդ է դառնում։ Մենք Աստծո զավակներ, մտածում եմ, ես Աստծո զավակ եմ, Լևոն եղբայրը պետք է ծառայի, որտեղ է գնաց։ Ես պետք է ծառայեմ իրան, մենք իրար պետք է ծառայենք, սա է
որ Հիսուս ուզում է սովորենք։ Ինձանից սովորեք, որ հեզ եմ եւ սրտով խոնար։ Ծառայության կյանքը։ Տեսեք ինչ է ասում, նորից եմ կարդում։ Ինքը մեզ նախ մեզ է ասում Պողոս Առաքյալը մի քիչ վերևից կարդամ Ֆիլիպեցի սուղերձն է, թող ոչ մի բան հակառակությամբ չարվի ձեր մեջ, ոչ էլ սնահավատությամբ, այլ խոնարությամբ, ամեն մեկը մյուսին իր անձից լավը համարի։ Դու քո կողքինին այդպիսին համարում ես։ Թե մտածում ես, այդքան էլ երևի լավ չի հագնված, այդքան էլ սիրուն չի, չգիտեմ ինչ չի։ Այն օրը Վարդան երբոր քարոզն եմ լսում, ասում է, հիմա էլ կասեն Սև Վարդան է։ Ես ճիշտն ասած, այդ պահին իրան շատ սիրուն էի տեսնում, ու միշտ եմ այդպես սիրուն տեսնում, նրանց ովքեր այդպես մտածում են ունեն երբեմն իրենք իրենց մասին։ Բայց այդպես չի սիրելիներ։ Մենք պիտի կարողանանք մեկս մյուսին գնահատել, որպես Աստծո զավակներ, անկախ պաշտոնից, անկախ դիրքից, սա մենք պիտի սովորենք, սա միակ բանն է, որ Հիսուս Քրիստոս ասում է, այդ բանը սովորեք ինձնից։ Մենք ընդհանրապես ավետարանից շատ բաներ ունենք սովորելու Սուրբ Գրքից, բայց Հիսուս Քրիստոս իր կյանքի ընթացքում հենց հատուկ այս բանը, որ ինձնից սովորեք, որ հեզ եմ ու խոնար, այս բանը ասում է մեզ։ Եվ հեզությունն ու խոնարությունը երբեք թշվառություն չի, ինչպես մեզ խորհրդային տարիներին հասկացրել են, ոչ էլ հիմարություն է։ Տերը հեզ ու խոնար մարդ է, կատարյալ անձնավորություն էր Հիսուս Քրիստոսը, ով կարող էր նրան դիպչել, եթե ինքը թույլ չտար խաչելուց առաջ, երբ որ իրեն չարչարում էին։ Եվ ինքը ինչպես էր վարվում։ Անգամ երբ որ շնության մեջ կնոջը բռնած բերեցին, որ սպանեն, քարկոծեն, Հիսուս ասում է, ձեզանից ով մեղք չի գործել։ Եվ այդ կնոջ հետո ասում է, ես էլ քեզ չեմ մեղադրում։ Սա չի նշանակում, թե ինքը չէր տեսնում կամ չգիտեր, որ այդ կինը ինչ զազրելի մեղքի մեջ է։ Գիտեր, բայց ուրիշ, բոլորովին ուրիշ ձևով է նայում։ Նա մարդն է տեսնում և ասում է, գնա այլևս մեղք մի գործիր։ Մենք իրար պիտի գնահատենք, սիրելիներ, մենք իրար պիտի բարձրացնող լինենք, որովհետև Սատանան երբեմն հուսահատություն է բերում, Սատանան երբեմն մեծամտություն է բերում, և հենց ինքը Սատանան այդ խոնարության օրենքին չի ենթարկվելով, որ դեռ Սատանա չէր, երկնքից ընկավ, հենց բուն հպարտության պատճառով, սիրելիներ, իր անձը բարձրացնելու պատճառով, եթե դու կարդաք կամ կարդացել եք Եսայի մարգարեի մեջ, ասում է, դու ստեղծված էիր, դու ասում ես քերովվեր էիր, դու կատարելության կնիքն էիր, այսինքն ստեղծագործության մեջ շատ կատարյալ է եղել Սատանան, բայց մի օր ինքը իր մեջ, իր անձի մեջ հպարտացավ, ինչու պիտի ես ծառայեմ, ինչու պիտի ես հրեշտակները Աստծուն ծառայեն, ինչու պիտի իրեն երկրպագեն, թող ինձ երկրպագեն, և այս բանը պատճառ եղավ, որ ինքը շպրտվի, ընկնի, որովհետև սա տիեզերական օրենք է, ով կբարձրացնի իր անձը պիտի ինգնի, ով կխոնարեցնի կբարձրանա։ Եվ հիմա կարդում եմ Հիսուս Քրիստոսի մասին, որը խոնարվեց, խոնարվեց, բարդ բան է երկինքները թողնելը, բարդ բան է Աստված լինելով հանդերձ գաս, մարդկային կերպարի մեջ մտնես, մարդ լինես, բարդ բան է, սիրելիներ։ Մենք մի քիչ կարդում ենք, բայց սրա խորքերը մի քիչ թափանցեք, էլի չենք հասկանալու սրա բուն խորությունը, թե դա ինչպես եղավ, բայց սա թող մեզ մղի խոնարության, որ մեր Տերը, որ Աստված էր, իջավ և մարդ դարձավ, խոնարվեց և ծառայեց, ասում է, ծառայի կերպարանք առավ, ընդհուպ մինչև աշակերտների կեղտոտ ոտքերը լվաց, սիրելիներ, իմանալով հանդերձ, որ Հուդան իրեն պիտի մատնի, նրա ոտերն է լված, և Պետրոսը խառնվեց իրար, ասում է, Տեր, միթե դու այս բանը պիտի անես, այո, Պետրոս, եթե ես չանեմ, մաս ու բաժին չես ունենա, և ասում ես, ոչ միայն սա անում եմ, այլև ասում ես, սա օրինակ եմ թողնում, որ դուք էլ այդպես վերաբերվեք իրար։ Այսինքն հարցը միայն ոտերը լվանալու մեջ չի, կարող ես ոտերը լվանամ, կռանամ Լևոն եղբոր ոտերը լվանամ, բայց սրտիս մեջի հարցը ոնց է, թե մտածողությունս, թե գործողությունս պետք է իրար հետ այսպիսին լինի։ Մենք երբեմն մտքով ուրիշ մարդ ենք, գործողությամբ ուրիշ, երբեմն գործողությամբ ուրիշ, մտքով ուրիշ, Տերը ուզում է, որպեսզի մենք սրտով խոնար լինենք,
մեր մտածողության մեջ, մեր ներքին մարդը, մեր անձը խոնարհ լինի։ Ոչ թե եսասեր, ոչ թե հպարտ, ոչ թե անբարտավան, այլ խոնարհ։ Խոնարհ մարդիկ զորեղ մարդիկ են։ Խոնարհ մարդիկ, հեզ մարդիկ նրանք են, ովքեր կատարում են Աստծո կամքը։ Եվ այսօր ուզում եմ ձեզ քաջալերել հետևյալով, որ այսօր դուք խոնարհություն եք ցուցաբերել, մենք այստեղ գտնվողներս։ Ինչից գիտեմ, որտեղ դուք հնազանդվել եք Աստծո կամքին։ Աստծո կամքն է, որ մենք միատեղ հավաքվենք։ Աստծո կամքն է, որ մենք մեկտեղ գանք փառաբանենք եւ մենք խոնարհվում ենք։ Տեր, ոչ թե իմ կամքը որ ուզի, իմ անձը որ ուզի, չի գա։ Անձրևա, քամիա, մառախուղա, չգիտեմ ինչա, մատը սացավում, ոտը սացավում, չեմ կարող գալ, բայց ես խոնարհվում եմ Տեր։ Ինչ էլ լինի, ես ուզում եմ քո ասած անեմ։ Սա խոնարհ եւ հեզ մարդու հատկանիշ է, սիրելիներ, որ մենք ձեռք ենք բերում աստիճանաբար։ Եթե դեռևս չի հաջողվել, որ խոնարհության այդ վիճակի մեջ լինեք, ձեր անձերը երբեմն իշխող բան ուզում անի։ Ձեր ներսից այս կռիվը գնում է հոգու եւ մարմնի։ Պողոս առաքյալը ասում է հոգին մարմնին է հակառակ, մարմինը հոգուն։ Ձեր ներսից ձեր մարմնի ցանկությունը ուզում է նստի եւ հեռուստացույցի առջև սերիալ նայի։ Կռիվ է գնում, հոգին չի ուզում, մարմինը ուզում է, հոգին չի ուզում, այսպես պայքար է գնում ձեր մեջ։ Աշխատիր հաղթես։ Մի քիչ դժվար է, ասեմ ձեզ, մարմնի ցանկություններին հաղթելը, բայց հենց սկսում ես տիրոջը նայել, հենց սկսում ես տիրոջը աղակրել, հենց ասում ես Տեր, ես ուզում եմ, որ դու օգնես ինձ, որ քո կամքը կատարեմ, ես չեմ ուզում մարմնից ուզած բաներն անեմ, ես քո ուզած բաներն եմ անում, Տերը օգնում է։ Եվ եթե դուք ուզում եք իմանալ խոնարհ եք թե չէ, շատ պարզ, տեսեք, եթե Աստծո ասածները անում եք, խոնարհ մարդիկ եք, եթե չեք անում, ուրեմն իմանաք հպարտ մարդիկ եք, ես էլ ձեր հետ, ինձ չառանձնացնեմ ձեզանից, ես ձեզ բան չեմ ձեր մեջ, մենք բոլորս մեկ ենք Քրիստոսով, Տերը թողում ես ողորմություն անի, և ասում են նա իր անձը ունայն ասրեց, ես ձեր մեջ եմ, ասում էր Հիսուսը սպասավորի պես, նա ծառայի կերպարանք առավ, մարդկանց նման եղավ, և մարդու կերպարանքով, և մարդու կերպարանքով լինելով, ինքը իրեն խոնարեցրեց, ինքը գիտենալով հանդերձ ինքը, ով է, խոնարեցնում է ինքը իրեն, պատկերացրեք գնար մի գեներալի ասեք, արի հլա զինվորի հետ խրամատ փորի, բարդ բանը, կգնա արդյոք, ինքը գիտի, որ ինքը գեներալը, բայց Հիսուս Քրիստոս ոչ միայն գիտի, որ ինքը կատարյալ մարդ է, այլև Աստված է ամբողջ, ինքը շատ լավ գիտի, որ ինքը ով է, եւ իմանալով հանդերձ ինքը իրեն խոնարեցնում է, մենք շատ լավ պիտի իմանանք, որ մենք Աստծո որդիներ ենք, սիրելիներ, բայց իմանալով հանդերձ մենք նաեւ պիտի ծառաներ լինենք, Աստծո զավակներ եւ Աստծո ծառաներ, այս երկու բանը եթե մեր մեջ չլինի, ես Աստծո զավակ եմ, Փառք Աստծո, ես Աստծուն հորը մոտենալու իշխանություն ունեմ, իրավունք ունեմ, ինչ շատ արտոնություններ ունեմ Աստծուն տրված, բայց նաև ես ծառա եմ, ես պիտի ծառայեմ իմ եղբայրներին, քույրերին, ամեն մի ծառայություն, մեկը կա ասում է, ես ինչպես ծառայեմ, այն անգամ լսեցի մի հաշմանդամ աղջիկի մասին, որը չի կարողանում եկեղեցի գնալ, և տանը նստած գրություններ է գրում ավետարանից, գցում է, և մի օր, երբ որ իրեն սալյակով տարան եկեղեցի, ասում է, եկեղեցում շատերը վկայեցին, որ թերտիկներ են քթել փողոցում, կարդացել են և դարձի են եկել, Աստծո հոգին դիպել է իրենց, հետո պարզվեց, որ այդ աղջիկը, այդ հաշմանդամ աղջիկը դրասն է, ինքն էլ տենց էր Աստծո դաշտի մեջ ծառայում, դուք բոլորդ կարող եք մի ձևի ծառայել, սիրելիներ, մեկը ստե մաքրում է, մեկը ես մոմն ավառում, մեր եկեղեցի ինչքան սքանչելի խորհուրդներուն, մեկը դուրն է բացում, ծառայություն են սրանք, ու մենք պիտի տեսնենք, որտեղ ենք լավագույն ձևով ծառայում Քրիստոսին, այցելությունների մեջ լինի, ստե մաքրելու, կարող է ստեղ անես լավ չմաքրեմ, ինչ որ մի հատ ուրիշ քույր կամ եղբայր, ես տեսնեմ, որտեղ պիտի կարողանամ լավ ծառայել, սա է, որ այս համբարձման տոներին Աստված ուզում է մենք իմանանք, սիրելիներ, մենք սովետական տարիներին համբարձումը մտածում ենք, դա խորը չգիտենք ոչ մի բան, պարզապես կարդում ենք Թումանյանի պոեմները,
Անուշը, որ դերեթ համբարձման մասին էր, ջանգյուլում էր, չգիտեմ ինչ, այդպիսի բաներ, եւ այդպես չգիտեինք էլ համբարձումը ինչ է, բայց Տերը համբարձվեց երկինք, բայց մինչև համբարձվելը ինքը երկինքից իջավ, իջավ, շատ իջավ, չեք պատկերացնի ինձ, ինչ աստիճան է իջել Աստված, ես էլ ձեզ հետ չեմ պատկերացնի, շատ, շատ խորն է իջել, սիրելիներ, անգամ երկրի ընդերքն էլ գնաց, որպեսի այնտեղ կապվածներին էլ ավետարանը քարոզի, մի խոսքով սիրելի եղբայրներ, քույրեր, եթե մենք ուզում ենք երկինք մտնել, եթե մենք ուզում ենք տիրոջ հետ լինել, եթե մենք ուզում ենք հավիտենական կյանքի մեջ աստո ներկայության մեջ լինել, միայն գալ գնալը չի, փոխվելն է մեր, փոխվելը, տեսեք մեր եղբայրը, հենց սկզբից, կարծես թե աննշան բաներ ասեց, հեռախոսը կամ էսը կամ էնը, մեզ կարող է դա աննշան բաներ թվա, բայց հենց տեղից է ասկսում, հենց տեղից է ասկսում մեր քրիստոնեությունը, հիշում եք ինչ է ասում առակած կներեք երկոցի մեջ, ասում է մանր աղվեսները այգին ավերում են, փոքր բաները, որ մենք աննշան բաներ ենք համարում, կարևոր չի, հա մեկ-մեկ էլ թող ծնգա հեռախոսը, բայց զարմանս ինձ հենց Լևոն եղբայրն ասեց, ուզեցամ անջատեմ, տեսա արդեն անջատվածը, անկեղ չեմ էլ հիշում, թե անջատել եմ թե չէ, Տերը թող մեզ ողորմություն անի, դրա համար էլ ասում է Աստված, քանի որ Հիսուսը այդքան խոնարհվեց, դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց, եւ նրան տվեց մի անուն, որ բարձր է բոլոր անուններից, որ Հիսուսի անվան առջև ամեն ձուն խոնարհվի երկնքում, երկրի վրա, երկրի տակ, եւ ամեն լեզու խոստովանի, թե Հիսուս Քրիստոս Տեր է Հայր Աստծո Փառքի համար, թողնյա լինի մեր Տերը, իր սուրբ համբարձումը, իր հրաշափառ գալուստը, երկրորդ անգամ, եւ թող որ երբ էլ Տերը գա, մենք ապրելուս կլինենք, սիրելի եղբայրներ ու քույրեր, թե կենթանի կլինենք, թե ննջած կլինենք, երբ էլ Տերը գա, թող մենք պատրաստ լինենք, եթե ննջած կլինենք, այդ փողի ձայնը լսելուս, Քրիստոսի հետ եթե ննջած լինենք, Քրիստոս մեզ պիտի կենթանացնի եւ տանի իր մոտ, եթե կենթանի լինենք եւ ինքը գա, մենք պատրաստ լինենք, որպեսի այդ ժամանակ, երբ որ ինքը գա, մենք ասենք «Փառք ես Տեր», եւ մեզանից թոթափված լինի ամեն մեղք, ամեն սխալ, ամեն չար սովորություն, որ մենք ունենք մեր կյանքի մեջ, որովհետեւ նա, ով որ համարում է իրեն Աստծո որդի, նա ինքը իրեն պիտի մաքրի, ինչպես որ նա մաքուր է, այս տողերը, որ ասում եմ, Աստծո խոսքերն եմ ասում, Եվ աղոտք եմ անում ներքուստ, դուք էլ աղոտք արեք, մենք էլ բոլորս էլ աղոտք, իրար համար էլ աղոտք անենք, որ իրոք Տերը մեզ զորություն տա, որ Տերը մեզ շնորի չեցնի, սիրելիներ, մենք կարողանանք մաքրվել, եւ պիտի տեսնենք, ասում են նրան այնպես, ինչպես որ ինքը կա, եւ եթե մենք նպատակ ունենք, այ տեսեք ինչ եմ շեշտում, եթե նպատակ ունենք Հիսուսին տեսնելու, եւ ոչ թե մենակ այս երկրավոր կյանքի համար Իսրայելի թագավորությունը հիմա պիտի վերականգնվի հետո թե երբ, եթե մենք նպատակ ունենք Տիրոջ հետ լինելու եւ նրան տեսնելու, թող Տերը մեզ օգնական լինի, մենք էլ այնինչ մեզանից է գալիս, մենք ինքներս ասենք, եւ Տերը էլ առավել մեզ պիտի բարձրացնի, թող օրհնյա լինի մեր Տեր Հիսուս Քրիստոսն այժմ եւ միշտ եւ հավիտյանս, ամեն։